Joachim Bollorin, 60 kërkinjese më rege, jeva sërme në kësha u në kumë në kërgan, mini krab, sky, island, tu. Ajo, sa në një lorë të se janë, kësë jeshtë në vërë në kësë, anë sa të se janë, me në këmë, shë ajë cingë vërë të ka e dzu, jev, gazar, u kartofil. Մենք սարքել ենք այսպիսի ապահով տարած, որ չգդեք, մենք սպանել ենք սկիլետների և սարքել ենք ոսկորի փոշի և բան, սպանել ենք նապաստակների, երկու նապաստակի, որպիսի, որպիսի ստանենք այսա, մենք խաշել ենք կարտոֆիլը և հիմա նայեք մենք կանենք չորոր դաստիժենյան։ Սուպ ստանալու համար մեզ պետք է աման, տխված կարտոֆիլ, գազար, սունգ և իհարկե միս։ Այ, ոնց է մոռացել, մենք պետք է միսը եփենք։ Կանի որ այդպես ավելի համով է։ Ոչ, կանի որ կրավթը այդպիսին է։ Եվ ես մորացել եմ նախկի վիդյոների ձեզ բիբան ասեմ։ Իմ նախկին կանալը ճնջվել է։ Ես իշկան վիդյոներ, իշկան ամեն ինչ իչ ունեի, չի պահպավել է մի գուցե։ Բայց իմ կանալը ճնջվել է, դրա համար ես բացել եմ թազա կանալ։ Բոմ ավելի հետաքրքիր կլինի երևի։ Կարող եք պատպիսացա լինել Minecraft արեք կանալում, իմ կանալում։ Եվ սկսենք, ավելի չսկսենք, սպասենք։ Սպասենք թող միսը եպվի։ Քանի որ մեկ ութ երեքն է, շատ-շատ դանդաղ եպում և բանդիկաննել խանգարում են, այս կախում է էլի ոպշում։ Այն երթև էց։ Այո։ Այո։ Դնեք։ Մենք հիմա պետք է սարքենք։ Պետք հիշոստեմ պետք է ապսը, կարտոված կարտոֆիլ, գազար, մեկատ սունգ, և իհարկե երբվատ նապաստակի միս։ Այո, մենք ստացանք Rabbit Stew և դրան ասատ գող են։ Մենք զադանյան ստացեք զպանի ածան։ You're not bad! Սեքր։ Սեսենք ինչ է բացվում։ Չի չստանի։ Հա, հեսա։ Feel a bucket of lava. Մենք պետք է լավա։ Պետք է պատրաստենք վեդրով լավա։ Վեդրով լավա։ Բայց որտեղ ձեռքով լավա։ Հենն է։ Այնտեղ երևի տուն է, հա՞։ Օստրով է։ Բայց ես մի քիչ հետո կվերադառնամ, մի քիչ։ Դու կարա չսպասեք, կարա չսպասեք։ Մենք միացանք, ամեն ինչ կարքին է, նայեք, ոչ ուրիս սարև, այնտեղ կա բան, պիգմենտների սպաուն, որոնց գլխին կա ժիլեզդի բլոկ, պես գլուխ է էլի։ Եվ մենք պետք է վերցնենք այս փայտերը, պետք է վերցնենք, բլոկն է վերցու, ունդկից, ունդկից։ Սպասի։ Դուք ես տեսնեք իչ բլոգ։ Այ, ոչ, մենք ոչ մի բլոգ չունենք։ Բայց ունենք, ինչ ունենք։ Մենք ունենք ընդհամենը։ Չէ։ Մենք վարայանում բան ունենք։ Հա, գիտեմ, բայց հիմա։ Մենք ունենք սարետ և կարող ենք մենք հիմա կարանք ոսկորի աչացնել և կայտ վերցնել։ Լավ, ոչ իչ։ Չաճաց եմ։ Սավոք սրտի մենք կվերցնենք կաղուրն ու պայտերը։
Հետ կայ մեկից։ Եվ կպատրաստենք։ Բայց մի ոպե, հալապ։ Այդ վերջին բլոկները, բայց պիտի հող դնենք, որ չվարդեն։ Ընդեք կրակը, չէ։ Հավեր։ Մենք այս երկը կխնայինք և այն հողով։ Մենք գնացինք, բարի ճանապարհ մենք։ Վախ, վախ, վարվում են։ Վախ, վարվում են։ Մի ոպը, լավ, մենք հենց որ հաստենք դեղ, կմիանենք ձեզ, ընկերներ, մենք արդեն այստեղ եք։ Եվ մենք գտանք սունդուկ, տեսնենք ինչ ու ենտեղ ոչ մի բան։ Այո, մենք գտանք ջուր, եվ երևի ջրի կողքը կլինի ջրեզա։ Ես գիտեմ ինչը պետք է այստեղ անել, պետք է սպանել պիգմեններին, պետք է գտնել նրանց սպանելը։ Հեռուստացույցում քար է դարվել, հորը չէ տալի նայել, որովհետև պոլնի գավնում, ասպետ չի ապուշությունը, որովհետև հայտի մարդկած խոսքերը պճասում են, ավետիքի Խաչատուր Աբովյանի խոսքերը, այս որտվի, Որտվի այս սահատը, որ Հրսի ոտը մտավ այստեղ, նրանք պճաստում և ասում են, Որտվի այս սահատը, որ Հրսկայ ոտը մտավ այստեղ, դիպավ այստեղ, այնպես որ խորվ չէ պելնել, եթե ուզում եք, եթե շատ եք ուզում։ Սկիլետի գլուխ, ոտ տախել, մետածիչի գլուխ այդպես ասաց, այերեն ասաց, գնացիք, մենք ոսկին մոր ասաց, ոսկի թոտ մտարայդ ասաց, իշտո մենք մեր մենին ու միատում են, մի ռոպես կգանք, մենք արդեն մանում ենք, ով դեմ հետ սում ենք, հետ սամ, եվ այստեղ ախում են, տես ամդ, այո, ոյե, ոյե, ահա, ահա, դենեք հա, լայք էր հավի համար, այո, մենք իսկին մա պակապ